Ապրիլի 21-ին 102 ծառայություն զանգահարած քաղաքացին հայտնում է, որ անցած օրվա ընթացքում Հայփոստի Ջերմուկի ճարմունքից գողություն է եղել։ Բաժնից դեպքի վայր մեկնած օպերատիվ խմբին ավակ օպերատորը հաղորդում տվեց, որ զին ծառայության ապահովման հիմնադրամի հանգանակության արկղից փող են գողացել։ Նա հավելեց նաև, որ մոտ 10 ժամ առաջ իջ ցեղանի դարակից էլ անհետացել էր 28000 դրամ, ինչի կապակցությամբ սակայն ինքն իրավապահներին չեր դիմել։ Ջերմուկի ոստիկանները մանրակրկիտ ուս որքի ոչ տարածքը ոչինչ վնասված չեր անգամ մուտքի դրան կողպեկը մնում էր ենթադրել որ դուրը բացել են հարմարեցված բանալիով այն երկու անգամ ձեռնարկվեցին օպերատիվ հետախուզական միջոցառումներ որոնց արդյունքում բաժնի անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման խմբի ցարայողները ստացան տեղեկություն որ հապշտակությունները կատարել է 17-ամյա Միպատանի ահազանգի հաջորդ օրնա ներկայացված ոստիկանության ջերմուկի բաժին եւ խոստովանեց երկու գողությունն ել པարզվեց նաեւ որ բանալին ոչ թե հարմար արացված էր այլ, այլ ավելի ճիշտ համընկաց։ Զարմանալի զուգադիպությամբ տղայի տան բանալին բացել էր նաև հայփոստի բաժանունքի դուռը։ Անչափահաս հանձնվել է ծնողների հսկողությանը դեպքի անգամանքները ծarzվում են։ Ծանոթում յենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ողավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով։